Կան կադրային խնդիրներ, կամ կոնկրետ տակտիկական խնդիրներ են լուծում, կարող են Ջիմի Բենդին դիտարկել նաև հենակետային կիսապաշտպանի դիրքում։ Մեկտարկեց հանդիպումը և գնդակով Լորի ֆուտբոլիստներն են։ Նոյի խաղային սխեմայում նույնպես փոփոխություն չկա, 4-2-3-1, ինչպես համարյա։ Առայժմ որևէ օգուտ չեն տալիս այս փոխանցումները Նոային, շատ հախուռն են թե Նոայի թե Լորիի գրողները, կառուցողական գործողություններ չենք տեսնում։ Միգուցե հիմա խլեց գնդակը Դեսիրեն, լավ հնարավորություն է, Կոելիո գոլ! Հաշվի մեջ առաջ է ասնում Լորի, շատ լավ այնտեղ խաղաց Ջոնել Դեսիրեն, խլեց գնդակը, շաունակություն հաղորդեց գրոհին ու Լորին առաջ է ասնում հաշվի մեջ։ Սպասենք կրկնապատկերին, կենտրոնական հարձակվողի դիրքում էր հայտնվել ձախ պաշտպան, ահա թե ինչպես գնդակի իր մոտ պահեց Ջոնել Դեսիրեն, փոխանցեց Կոելյոին և նա շրջանցեց Ալան Տատայևին ու գնդակ ուղարկեց Վալերիո Վիմերկատիի պաշտպանած դարպասը։ Հիանալի խաղաց Լորին, ինչը չի կարելի ասել Նոայի պաշտպանների մասին, շատ վատ գործեց Սոսլան Կագերմազով, այստեղ էլ անչափ հեշտությամբ Լորիի պաշտպանը շրջանցեց գնդակին, Եուլեն այո հասավ, բայց կորցրեց գնդակը, Վլադիմիր Ազարով շատ լավ հնարավորություն ունի Նոան, վատ հարված էր, բացի այդ այդպես շարժում չէր արել Լորիի պաշտպանը, ամենայն դեպս այդպես կարելի է դիտարկել մրցավարի տեսանկյունից, ինչ-որ տեղ վիճ Վլադիմիր Ազարով ձախից միացել է Դանուս Պատարուն, մտավ Տուգանային հրապարակ, Դանուս Պատարու գոլ, խփում է պատասխան գոլը Նոան, 1-1, 37-րդ րոպեին, այ եւ Նոայի պատասխանը, տեսնում են կրկնապատկերը, Ազարովը փոխեց գրոհեղությունը, շատ լավ փոխանցում էր, չհասավ գնդակին Արման Մկրտչյանը, Դանուս Պատարուն էլ ամեն ինչ հստակ արեց, շատ գրագետ գործեց ու գնդակը ուղարկեց մրցակցի դարպասը, հիմա էլ բաց թողում արդեն Լորի պաշտպանությունում, որից օգտվեց լավագույն վեցյակի թիմերից միմյանց հետ են հանդիպելու նաև Ալաշկերտն ու Արարատը, Արման Մկրտչյան շարժվում է առաջ, դեպի Տուգանային հրապարակ, Չաբիա Ուզմենդի բարձր ստացվեց հարվածը, Լորին առաջին հասավ հաջողության, Ջոնել Դեսիրեի փոխանցումից հետո Դիոգո Կոելյոն դարձավ գոլի հեղինակ, իսկ Նոայից պատասխանեց Դանուս Պատարուն օգտվելով Վլադիմիր Ազարովի փոխանցումից, առաջին հատվածում առաջին խաղակեսի ավելի լավ տպավորություն էր թողնում, երկրորդ խաղակեսում ավելի շատ է օգտագործում Նոան, այնտեղ Կովալենկոն ու Ազարովն են, իսկ հիմա չկա խաղից դուրս վիճակ, Չաբի Աուզմենդի դուրս է գալիս հարվածային դիրք, դե հարված գոլ, գրավում է մրցակցի դարպասը Լորին, Ագուստին Մազիերոն է գոլի հեղինակը, շատ լավ գործեց, ահա եւ այն ինչի մասին խոսում ենք առաջին կեսում, շատ վտանգավոր են այս թիմերը հակագրողների ժամանակ, եղավ տարածություն Նոան բաստողում թույլ տվեց ու արագորեն այդ ամենից օգտվեց Լորին պաշտպանությունում, ահա տեսեք ինչպիսի տարածություն էր մնացել, հրաշալի փոխանցում Չաբի Աուզմենդի կողմից, իսկ Ագուստին Մազիերոն գործեց այնպես ինչպես պետք է գործեր կենտրոնական հարձակվողը, շատ սառնասիրտ, ահա այստեղ տեսեք սպասեց, գնահատեց իրավիճակը, մեկ հպումով խաղից դուրս թողեց Ալան Տատայևին ու փոխանցում, Վիմերկատի սխալվում է Արթուր Ավակյան և բարձր էր այս հարվածը, ընդ որում ոչ ոք չէր խանգարում Վիմերկատի, Կագերմազով շատ լավ փոխանցում էր Դանուս Պատարու, Վլադիմիր Ազարով կարող այստեղից հարվածել և գոլ, հրաշալի գոլի հեղինակ է դառնում Վլադիմիր Ազարովը, գոլային փոխանցմանը գումարում է նաև գոլ այս մրցավեճում, հրաշալի հարված է, շատ տպավորիչ, ընդհանրապես այս գրոհը անչափ լավ խաղարկեցին Նոայի ֆուտբոլիստները, սկսվեց խորքից փոխանցումից, Սպատարուն խաղաց Ազարովի հետ և Ազարովը մեկ հպումով շրջանցեց մրցակցին, հետո էլ ինքն տեսել պաշտպանության կենտրոնում կամ աջ եզրում, իսկ Լորին ներեգություն Նոան ոգևորության ալիքի վրա շարունակում է գրոհել Մաքսիմ Մայրովիչ, երկրորդ խաղում անընդմեջ ու հիմա
Վերջին րոպեներին գուցե այն խոսքը ասի նաև Ռոբերտ Մինասյանը 7 համարի մարզաշապիկով է խաղում։ Արթուր Ավակյան շատ բարձր էր այս արվածը։ Փոխում է գրոհի ուղությունը Սերգեյ Դմիտրիև, Բենիկո Վանիսյան, Հովանիսյանը կարող է նաև հերվից արվածել, շատ ունի տիրեց գնդակին, Բենիկո Վանիսյանի արվածը հանդիպման վերջին իրադարձությունն էր։ Այո, խաղը մոտեցավ ավարտին, Լորին Նոա 2-2 անզիջում պայքար, արդյունավետ ոչ ոքի։